Теперь по поводу готовности Украины к прекращению боевых действий. Հիմա Ուկրաինայի մարտական գործողությունները դադարեցնելու պատրաստակամության մասին։ Գիտեք, եղավ ամերիկյան եւ ուկրաինական պատվիրակությունների հանդիպումը Սաուդյան Արաբիայում, եւ արտաքուստ հնարավոր է թվար, որ դա Ուկրաինայի կողմից որոշում ընդունելու քայլ է ամերիկյան ճնշման ներքո։ Ի դեպ, ես լիովին համոզված եմ, որ Ուկրաինան պետք է ամենայն համառությամբ խնդրի ամերիկացիներից այս հարցի լուծումը, հաշվի առնելով այն իրավիճակը, որը ձևավորված է իրականության մեջ։ Как она складывается? Իսկ ի՞նչ է կատարվում իրականում։ Ինչպես շատերը նկատեցին, ես երեկ Կուրսկի մարզում էի։ Լսում էի գլխավոր շտաբի պետի եւ զորքերի հյուսիսային խմբավորման հրամանատարի եւ նրա տեղակալի զեկույցները սահմանային գոտու, հատկապես Կուրսկի մարզում իրավիճակի մասին։ Ի՞նչ է կատարվում այնտեղ։ Այնտեղ իրավիճակը ամբողջությամբ մեր վերահսկողության տակ է եւ այն խմբավորումը, որ ներխուժել է մեր տարածք, ամբողջությամբ մեկուսացված է։ Դա ամբողջական մեկուսացում է եւ կրակի ամբողջական վերահսկողություն մեր կողմից։ Нашим контролем. И группировка, которая вторглась на нашу территорию, находится в изоляции. Это полная изоляция и полный огневой контроль.